Ողջունում եմ բոլորի սիրելիները, սու առաջարկում այս անգամ էլ նարինջով շատ հեշտ արագ պատրաստվող խմորեղեն։ Եթե ուզում եք ստանալ լավ արդյունք ու քիչ ժամանակ վատնել, հատկապես տոներին է սա ակտուալ, ուրեմն սա լավագույն տարբերակներից մեկն է։ Գրանցեք բաղադրատոմսը ու պահպանեք։ Խմորեղենն ունի շատ նուրբ նարնջի համ և բույր, ամեն ինչ չափի մեջ է, քաղցրությունը նույնպես չափավոր է, այնպես որ հաստատ արժի փորձել։ Ծանոթանանք բաղադրիչներին, նախ սկսենք ձվից, մեզ 4 ձու է հարկավոր, մոտ 50-55 գրամ առանց կեղևի, եթե կշրեք, սա կողմնորոշվելու համար, 1 բաժակ շաքարավազ, բաժակս 250 միլիլիտր է, 200 գրամ կարակ, նաև 2 ճաշի գտալ մեղր է հարկավոր, թուլացնում ենք, եսպես տաքացնում, որպիսի ջրիկ լինի, 1 թեյի գտալ լավ լիքը բլրակով սոդա ենք ավելացնելու, 1 պտխունց աղ, ալյուրի քանակը կշռելու եմ ընթացքում կասեմ, և իհարկե նարինջ, տեսեք, չենք վերցնում շատ խոշոր և շատ փոքր, մոտավորապես 350-370 գրամ է այս միջին չափի նարինջը, որը կբավարարի և խմորի համար, և կրեմի համար, բայց տեսեք, եթե օգտագործում եք փոքրիկ նարինջ, ապա այս դեպքում ուղղակի ամբողջը կօգտագործեք խմորի համար, ու մի փոքր էլ մեկ այլ նարինջից կօգտագործեք կրեմի համար։ Ես այս ամենը գրամներով մանրամասն կգրեմ տեսանյութի ներքևում ձեզ համար։ Սկզբում նախապատրաստենք նարինջը, այն պետք է պյուրեի վերածենք։ Կարող եք ցանկացած տեսակ հարիչ օգտագործել, ցանկացած բլենդեր կամ ուղղակի մսաղած։ Այս գլխիկի 2 հատվածներն եք միայն հեռացնում, մնացածն ամբողջությամբ կեղևի հետ միասին պյուրեի ենք վերածելու։ Կտրված վիճակով, ի դեպ, նարինջը 320 գրամ է, նրանց համար, ում հետաքրքիր է։ Սկզբում լավ հարում ենք կարակը, այն պետք է լինի սենյակային ջերմաստիճանի ու լավ փափուկ։ Հետո ավելացնում ենք շաքարավազը։ Շաքարն ու կարակը միասին լավ հարելուց հետո ավելացնում ենք ձուն, ավելացնում ենք հատիկ, մեկը հարում ենք, հետո ավելացնում մյուսը և այդպես շարունակ։ Վերջին ձուն ավելացնելուց հետո նվազագույնը 1 րոպե լավ հարում ենք։ Ավելացնում ենք մեղրը։ Հատուկ ձեզ համար կշռեցի, 2 ճաշի գտալը կազմեց 45 գրամ։ Ավելացնում ենք նաև նարնջի պյուրեն, բայց նախապես 2-3 ճաշի գտալ մի կողմ ենք դնում կրեմի համար, մնացածը խմորի համար է։ Վերջում ավելացնում ենք 4 բաղադրիչները ալյուրի հետ միասին։ Օգտագործեցի 2 բաժակ ալյուր, հավասար վերևով եթե տեսակ, և ևս 2 ճաշի գտալ։ Եթե գրամներով ասենք, ուղիղ 380 գրամ օգտագործվեց։ Խմորը բաժանում ենք 3 մասի ու թխում ենք 3 շերտ։ Ես կշերքով եմ բաժանելու, որ հավասար լինեն շերտերը, յուրաքանչյուր շերտի համար 440 գրամ խմոր կպահանջվի։ Շերտը թխում ենք նախապես տաքացված ջեռոցում, ի դեպ շատ շուտ եմ միացրել, քանի որ խմորը շատ արագ է պատրաստվում, թխում ենք վերևի և ներքևի ջեռոցումը միացված առանց կոնվեկցիայի։ Հաջորդ շերտի համար պարտադիր չէ տապակը սառեցնել, կարող է մի քիչ տաք լինել։ Շերտերը թխվում են միջինը 5 րոպեում, բայց իհարկե ընթացքում պետք է հետևել, որպեսզի հանկարծ երկար չթողնեք։
Շերտերն արդեն թխված են, թող սառվեն, իսկ մենք կրեմը պատրաստենք։ Կրեմի համար մեզ հարկավոր է 250 գրամ սերուցքային կարագ, 1 տուփ եփված խտացրած կաթ, նաև եփովի կրեմ, ամբողջ չափաբաժնի 1/3 մասը։ Ինչպես եփել, այս շատ նուրբ ու շատ համեղ տարբերակ, իդեպ խորհուրդ եմ տալիս, հրաշալի է ստացվում, սա կարող եք տեսնել մեղրով տորթի իմ տեսանյութում, որտեղ մանրամասն ցուցադրել եմ։ Իսկ այստեղ տեսանյութի ներքևում ձեզ համար կգրեմ բաղադրիչները, որպեսզի ստանաք հենց այսքան, ավելցուկ չլինի կրեմի։ Նաև պյուրեն է հարկավոր, նարնջի։ Սկզբում մի լավ հարում ենք կարագը, միջինը 2 րոպե, ու քիչ-քիչ գտալ-գտալ ավելացնում ենք խտացրած կաթը։ Բոլոր բաղադրիչները, որ օգտագործում են ցանկացած կարագով կրեմի համար, պետք է լինեն միևնույն սենյակային ջերմաստիճանի։ Խտացրած կաթից հետո ավելացնում ենք եփովի կրեմը, էլի սկզբում քիչ-քիչ։ Իսկ վերջում արդեն նարնջի պյուրեն ենք ավելացնում։ Վերջում նաև 1 ոչ լիքը ճաշի գդալ կոնյակ եմ ավելացնում, բայց կարող եք բաց թողնել, քանի որ բաղադրատոմսում չկա, բայց այս ամբողջ փունջը ես շատ-շատ եմ հավանում, այնպես որ առաջարկում եմ, եթե խնդիր չունեք կոնյակի հետ, անպայման ավելացրեք։ Մանրացնում ենք ընկույզը, դրանով տորթն ենք ձևավորելու, նաև սովորաբար ավելացնում են շերտերի արանքում, կրեմի վրա։ Հիմա արդեն, երբ շերտերը լրիվ սառել են, կրեմն էլ պատրաստ է, հավաքում ենք մեր տորթը։ Բայց նախ մի փոքր եզրերից պետք է կտրենք, որպեսզի փշրանքի վերացենք ու ձևավորենք մեր տորթը։ Ժողովուրդ ջան, նկարահանումով տարված տեսախցիկին հետևելով մոռացա շերտերի արանքում ընկույզ չեմ ցանել, բայց դուք անպայման արեք, քանի որ դրա շնորհիվ մի տեսակ կառուցվածքների տարբերություն է լինում փափուկ խմորի եւ խրթխրթան ընկույզի, եւ հատկապես այս տորթի դեպքում հրաշալի է ստացվում, այնպես որ դուք բաց չթողնեք։ Վերջում հաստատ չեմ մոռանա, ձևավորում ենք ընկույզով եւ մի քիչ նարնջի կեղևով քերուկով։ Կեղևը հանելիս զգուշացեք, հանկարծ տակի սպիտակ են հատվածը չքերեք, քանի որ շատ դառն է լինելու։ Միայն արտաքին այս վառ գույնով մասն ենք օգտագործում։ Բոլոր նրանց համար, ովքեր գուցե եւ չգիտեն։ Թողնում ենք, որ լավ ներքաշի կրեմն ու փափկի, իսկ մենք կհանդիպենք վաղը։ Երեկոյան լավ չաչարվեցինք, առավոտյան արդեն ժամանակն է գնահատելու։ Շերտերը շատ փափուկ են, շատ նուրբ են, ինչպես ես եմ շատ սիրում, ուղակի հալչում են, այնպես որ անպայման փորձեք, այստեղ կարագը բավական շատ է, այնպես որ այլ տարբերակ չեր էլ կարող լինել։ Ահա եւ մեր ստացած արդյունքը։ Ես չգիտեմ տեսախցիկն ինչպես է փոխանցում, բայց իրականում գույնը շատ շքեղ է ու շատ հյութեղ, շատ անուշ գույն ունի, դե իհարկե այսքան նարինջ կա խմորի մեջ, բնական է, իդեպ գույնը սովորաբար կախված է հենց նարինջից, նարինջ կա, որ շատ ավելի հյութեղ գույն է հաղորդում, կան նարինջներ, որ ունեն մի տեսակ գազարի գույնին մոտ երանգ, դրանք ավելի խոր ու ավելի արտահայտիչ գույն են հաղորդում։ Միևնույնն է, ինչ տարբերակ էլ ընտրեք, այս խմորեղենը շատ հեշտ է, պարզ, արդյունքն էլ միշտ գեղեցիկ ու շատ համեղ է լինելու, որ իհարկե ամենակարևորն է։ Խմորեղենը չափազանց քաղցր չէ, ամեն ինչ չափի մեջ է, նարնջի համը նույնպես շատ արտահայտիչ է, բայց նույնպես խանգարող չէ ու չափի մեջ, մի խոսքով ամեն ինչ չափավոր, ինչպես սիրում ենք բոլորս։